Հաշվի առնելով այն պարադիգմատիկ փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել, եւ որպես հաշվետում առուց կազմակերպություն, ուղղելը ներկայումս պարտավոր են համագործակցել նաեւ ներկայացնելու արդյունքները շրջանավարտների կրթական ծրագրերի տեսքով, ձեր կարծիքը հարցնել և հասկանալ, թե ինչպիսի հնարավոր համատեղ գործունեության հետ մենք պատրաստ, ինչպիսի պարբերականության։ Սիրով հրավիր ենք էկոնոմիկայի փոխնախարար պարոն Անա Պետրոսյանին ներկայացնելու իրենց ոլորտում պետական քաղաքականությունը, դրա մարտահրավերները և այն պահանջները, որոնք ներկայացվում են թե տուրիզմի ոլորտում գործառնող ձեռներեցների կազմակերպությունների, թե նաև կրթության նկատմամբ։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան։ Վերջին 10-15 տարիների մեր խորը վերլուծությունները ցույց են տալիս մի բան։ Տեսեք, ես ասեցի, չէ, որակի առումով երկու բաղադրիչ ինֆրակառուցված մարդկային ռեսուրս։ Ուզում բոլորի վստահեցնել, որ այսօր մենք ունենք իրավիճակ, որ ինֆրակառուցվածքները շատ ավելի արագ են զարգացել, շատ ավելի արդիական են, քան այն մարդկային ռեսուրսները, որոնք պետք է սպասարկեն այդ ինֆրակառուցվածքները։ Եվ այստեղ այս բացը լրացնելու մենք խնդիր ունենք, որը շատ կարևոր է, ընդհանրապես տուրիստական ծառայությունների որակը գոնե միջազգային չափանիշների մոտ դրանց համապատասխանեցնելու համար։ Եվ ես կարծում եմ, որ այս բոլորով մենք այս գործատուներ և կրթական ոլորտի փորձառու ներկայացուցիչներ այսօր փորձենք հասկանալ, ինչ խնդիրներ պետք է մենք դնենք մեր առաջ և որը պետք է լինի դրա արդյունքը։ Ասենք մենք այսօր հստակ ֆիքսենք, թե ինչ արդյունք են ուզում հասնել 1 տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո։ Ուզենայինք նաև լսել երիտասարդության ոլորտ համակարգողը Սերգեյ Սպորտի և երիտասարդության հարցերով նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Արմեն Պապյանի։ Ես ձեզ ասեմ, որ մեր համագործակցությունը կոնկրետ ձեր համասարանի և բավականին արդյունավետ է և բավականին գնահատվում է, մասնավորապես մենք գրեթե ամեն տարի, ուրեմն համասարանից ընդունում ենք մեր պրակտիկանտների, և շատ օրինակ անցած տարի մեր վարչությունում մոտ 10-12 աշխատանին բավականին լավ որակյալ ստացած, ես ուզում շնորհակալություն հայտնել, որ եթե շատ դեդարտի է մեր համար աշխատանքը, և ինձ թվում է իրենք բավականին դեդարտի նորություններով դուրս եկան մեր մոտից։ Հիմնական ուրեմն մեր պրերոգատիվաների, մեր առաջնահերթությունների մեջ երիտասարդության ոլորտում այսօր մտնում է առաջին հերթին ուրեմն երիտասարդների մասնակցության հարցը բոլոր ոլորտներում, կյանքի, ինչպես քաղաքական, սոցիալական, տնտեսական բոլոր ոլորտներում երիտասարդների մասնակցության հարցը, և մասնավորապես կարևորելով դա, ուրեմն մենք հիմա իրականացնում ենք արդեն ընթացքի մեջ է մեր հերթական ազգային զեկույցի ուրեմն նախապատրաստման աշխատանքները, որը կավարտվի դեկտեմբերի մինչև կեսերը, որի հիման վրա նաև կգրվի ուրեմն մեր հերթական երիտասարդական ազգային զեկույցը Հայաստանի Հանրապետության։ Մենք ուրեմն իրականացնում ենք միջազգային համագործակցությանը, ես փորձում եմ ավելի շատ անդրադառնալ այն ծրագրերին, որոնք նաև բուհի պրոֆիլին են առնչվում և այսօրվա մեջ դնակներին։
քանի։ Մենք մեծ ուշադրություն ենք դարձնում միջազգային համագործակցությանը, այն առումով, որ խրախուսում են երիտասարդների մասնակցությունը միջազգային կոնֆերանսներին, գիտաժողովներին, զանազան մրցույթներին, լինեն դրանք գիտական, մշակութային, արվեստի ոլորտի մրցույթներ, և բավականին արդյունքներ ունենք այս ուղղությամբ, մասնավորապես ուրեմն շատ-շատ մեր երիտասարդներ մասնակցելով միջազգային տարբեր միջոցառումների մեջ ուղղանդակությամբ վերադառնում են և մրցանակներով, և խրախուսական այլ ուրեմն միջոցներով։ Ես ուզում եմ խոսքը սիրով փոխանցել Մայրաթորս Ուրբեչյանցի թանգարանների վարչական դիրքորեն Տեր Ասոտի Կարտեզ։ Միշտ ասում եմ, որ եկեղեցին հոգևոր կյանքը այսպես պատմական ավանդության ուժով է պահպանվում հասարակության կյանքում, մարդու անձնական կյանքում։ Գուցե դա ճիշտ է, բայց մեզ իբրև եկեղեցի, ես եկեղեցի ասելով, այս պահին ինկատի ունեմ եկեղեցու հոգևորականությանը։ Դա չի գոհացնում, և դա մեզ համար անընդունելի է, որովհետև մենք մարդ արարածին դիտարկում ենք իբրև Աստծո ստեղծագործություն, և ենթադրում է, որ Աստծո ստեղծագործությունը կապի մեջ պետք է լինի իր առարջի դեմ։ Իմ Հայրապետյանը կխոսի զբոսաշրջության ոլորտի որակյալ մասնագետների պատրաստման մասին, թե ինչպես է դա տեղ ունենում այստեղ լեզվաբանական համասարքում։ Այն պահանջները, որ հիմնական ներկայացնեմ, մեր բուհու, մեր ուսանողները կրթվում են համաձայն այդ պահանջների, և ես կներկայացնեմ նաև մեր առարկայական ծրագիրը, և մեր մյուս բուհերին կխնդրեմ նաև դա քննարկեն համեմատելու համար, թե մենք ինչ առարկաներ ենք այստեղ ուսանում, և իրենց մոտ ինչ առարկաներ կան այս ոլորտի մասնագետները պատրաստելու համար։ Խնդրեմ նաև, ուրեմն, զբոսաշրջության բակալավը պատրաստման ուղղությամբ կրթական ստանդարտը։ Մենք այս ստանդարտը առաջարկում ենք նաև չափոր դասիչի համար։ Հարգելի դեպքում մենք բոլոր այս տվյալները ձեզ կուղարկենք էլեկտրոնային փոստով։ Բակալավրի մասնագիտության գործունեության ոլորտը, սա շատ կարևորագույն խնդիր է, և դարձյալ ձեր ուշադրությունն եմ խնդրում, և կուզենայի, որ պարոն փոխնախարարը առանձնահատուկ այս մասը դիտեր, որովհետև մենք առաջարկում ենք բոլոր այն խնդիրները, որ կարող է ունենալ զբոսաշրջության ոլորտի մասնագետը։ Ուրեմն տուրիստական արդյունքի մշակումը, մենք շատ լավ գիտենք, որ տուրիստական արդյունքն է, որ առիթ է հանդիսանում տուրիստների մուտքին դեպի մեր երկիր, այսինքն խոսքը գնում է մրցունակ արդյունքի մշակումը, ինչի իրացումը ունի համապատասխան որակ և բավարարում է սպառողների պահանջները։ Տվյալ դեպքում մեզ համար սպառողները մեր երկիր ժամանած հյուրերն են, մեր զբոսաշրջիկները։ Եվ զբոսաշրջային համալիր սպասարկման կազմակերպում է իրականացնում զբոսաշրջության ինդուստրիայի հիմնական սեկտորներում։ Տեսնենք, թե այսինքն բավականին խիտ է պահանջը, և հասկանալի է, որ խոսքը վերաբերում է ոլորտին, տուրիստական արդյունքի ստեղծումից մինչև այն սպառումը։ Ուրեմն բակալավրի մասնագիտական գործունեության օբյեկտներն են, ում հետ կարող է շրջվել մեր շրջանավարտը, սպառողները, դրանք անհատական կամ կորպորատիվ հյուրերն են, այսինքն VIP դասի պատկանող տուրիստներ, կարող են լինել տուրիստական խմբեր, զբոսաշրջային արդյունքը, զբոսաշրջային ծառայությունների մատուցման տեխնոլոգիական գործընթացները, խոսքը վերաբերում է նաև ուսանողների ունակությանը և հմտություններին այսօրվա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, մտավոր գործունեության արգասիքը, ցանկացած տուրիստական արդյունք դա պետք է լինի տուր օպերատորի մտավոր ուրեմն գործունեության արգասիքը, զբոսաշրջային ինդուստրիային պատկանող ոչ նյութական ակտիվները, սեփականության իրավունքով կամ այլ օրենսդրական հիմքով, հյուրընկալության օբյեկտները, ուսանողները բնականաբար կարող են աշխատել հյուրանոցներում, սննդի օբյեկտները, դրանք ռեստորաններն են, սրճարանները, էքսկուրսիոն գործունեության օբյեկտները։